Բարձի սարգելի հայրենակիցներ, ուղի եթերում նոյան տապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր նոյան տապանի տաղավարում հյուրն կալել եմ էքստրասենս բուսաբուր Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Պարոն Ափոյան, բնականաբար պետք է խոսենք, թե ինչ է տեղի ունենում մեր հայրենիքում, մեր սահմաններին, սահմաններից դուրս, բայց կուզեմ հիշենք, որ սեպտեմբերի 13-ին մենք կեսօրին հաղորդում ունեցանք ձեզ հետ այս տաղավարում, եւ ճիշտն ասած հաղորդման թեման բոլորովին այլ էր ընտրված, բայց քանի որ Լուսադեմին արդեն դեպքերը տեղի ունեցել թշնամին իր ագրեսիվ գործողություններով նորից հարձակման էր անցել, այդ հաղորդման ժամանակ փորձեցինք կանխորոշել, թե ինչ է տեղ ունեմ և ինչ կլինի։ Այդ ժամանակ դուք հայտարարեցիք, որ տարածքը որտեղ, որ ընտրված է այս անգամ ռազմական գործողությունների համար, պատահական չէ, և հայտարարեցիք նաև մեր հաղորդման ժամանակ, որ Ալիևին քիչ ժամանակ է մնացել, այսինքն Ալիևի հաղթանակների համար քիչ ժամանակ է մնացել, և այդ հաղթանակները կարծես թե ավարտվում են։ Հիմա փորձենք մեկ ամիս 14 օր գրեթե անցել այդ ժամանակահատվածից, ինչ փոփոխություններ կլինեն, ընդհանրապես այս ամենի մասին ինչ կարծիք ունեք։ Իրականում դեռ թշնամին իր նկարտումների մեջ է, չի հանձնվում, բայց ինքը չի հասնելու իր վերջնական արդյունքին, որովհետև շատ պարզ պատճառներ կան, այսինքն այստեղ ոչ միայն տարածքի հետ կապված է, այսինքն այլ մեր երկրի ընդերքի, մեր ռեսուրսների, մեր ճանապարհների, մեր տարածաշրջանի ճիշտ դիրքի մասին է խոսքը, որ տարիներով, դարերով, տասնամյակներով իրենք ուզեցել են այդ փոքել այդ միջանցքը և նաև ոչնչացնել հայ ֆակտորը մարդկության պատմությունից ու տարբեր կողմերով, տարբեր միջոցներով քիչ-քիչ նպատակը սլաց ուզեցել են, բայց չեն հասել։ Հիմա ուղղակի այստեղ ոչ թե հարցը այդքան սահմանին է վերաբերվում, մեր առաջի ճիշտ մոտեցումը պետք է լինի ճիշտ արտաքին քաղաքականությունը, հայանպաստ քաղաքականությունը, որը դեռ շատ բաներ հարցականի տակ է, այսինքն դեռ շատ խմորումներ է վերցնելու այս ամեն ինչը, բայց իրականում լարվածությունը կա, օդում կախված է, ճիշտ է լուրջ պատերազմի վտանգ է, սա ինչ եմ զգում, բայց ագրեսիվ որոշակի գործողություններ, փորձեր, ինչ-որ բաներ սպասելի է, ուղղակի արդեն զուտ էներգետիկ պլանում թուլացած է այդ ամեն ինչը, արդեն ոնց որ Ալիև այդ կեղծ հաղթանակի, որտեղ դա կեղծ էր, իրենք իրականում չեն հաղթել, իրականում իրենք ինչ-որ ձևով կարելի ասել ազդելով, տարբեր երկրների հետ համագործակցելով փորձել են ճնշել և ինչ-որ տարածքային առավելություններ են ունեցել, դա ժամանակավոր է, ես ասել եմ, էլի եմ ասում, կգա ժամանակը, որ մենք կունենանք լուրջ հնարություն այդ կործրածը հետ բերելու, որովհետև ես փորձում եմ հասկանալ էներգետիկ պլանով, նուրբ պլանում եմ նայում այդ ամեն ինչը, մեր տարածաշրջանը գտնվում է շատ ուժեղ փոփոխությունների շրջանում, և այդ փոփոխությունները ինչ-որտեղ անխուսափելի են, դա տիեզերքի ծրագիրն է, ով ավելի պատրաստ եղավ հոգևորը ճիշտ ընդունելու, ընկալելու, ճիշտ գնահատելու իր սրբությունները, իր արժեքները, նա կհասնի արդյունքի, և հայը այդ կոդը ունի, մենք պետք է կարողանանք ուղղակի ճիշտ գիտակցել և ճիշտ համախմբված լինել, առաջինը մեր հոգևոր էությունով, մեր հոգևոր վերաբերմունքով դեպի ինքներս մեր հայրենակիցների, օրինակ ինձ շատ հարցեր են եկել, ես տիեզերքին հարց եմ ուղղել, թե ինչու է, որ ոնց որ սփյուռքը ավելի մեծ է աշխարհում, քան Հայաստանում ապրող, ոնց որ ավելի շատ են, պատասխանը հետևյալն էր, որ ոնց որ մենք ձեր
genetic codă papanelu hamar țrelenc, tarațelenc, vorbesi și caruganan și at azdel. Ha, voci în ceasnel, eto că gaj amana că micheti vrea boloră să miasna ca încălnenc. Ai simt că mergi patmacan arevmețian, mergi patmacan hairenicum, mergi genetica e meci. Այսինքն հիմա դրսում ապրում են մարդիկ, որ կրում են իրական մեր մեծ հայկի գեները, տարբեր գավառների, տարբեր էներգիաների, և քիչ-քիչ արդեն այդ ժամանակահատվածը, այդ պրոցեսը սկսված է դանդաղ, բայց սկսված է. Այսինքն դա գիտակցական մակարդակի վրա պետք է տեղ ունենա, և հոգևոր, պարտադիր չէ բոլորը գան այստեղ, բայց հիմա դեռ տեսնելի չի այդ պրոցեսը ֆիզիկական աշկերով, ուղղակի դա տեղի ունենում, ու իրականում մեր երազած հայրենիքը, մեր այսպես ասած միասնական հայրենիքը խմորման մեջ է, գալիս է դեպի դրան, անկախ թե նրանից աշխարհում ինչ է տեղի ունենում, իսկ աշխարհը պետք է հասկանա, որ հայրը պետք են աշխարհին, դա ամպագորգոր թող չհնչի, որովհետև մենք մեր արժեքները, մենք մեր մշակութային հարուստ ժառանգությունը պետք է ճիշտ կարողանանք ցույց տնել համայն մարդկությանը, որովհետև Հայաստանը, հայը մարդկության համար ունի շատ կարևոր միսիա, շատ կարևոր դեր, որը անխուսափելի է, պետք է լինի այդ ամեն ինչը. Ժամանակահատվածները, որ շատերին հետաքրքիր է, երբ, ոնց, կախված են մեր ներքին աշխատանքից ինքներս մեզ վրա, այսինքն մեր խնդիրները մենք պետք է լուծենք, դրական էներգիա լինի, որքան բարձր լինի, սեր լինի, այնքան կոլեկտիվ գիտակցություն, համընդհանուր էգոյի գիտակցությունը միշտ բերում է պարակտման, մեր մեջ հիմա տարբեր կողմերից սերմանված է օտարամոլության տարբեր դրսևորումներ, որը իրականում հետաձգել է մեր հաջողությունները, բայց զուգահեռ և դրականն է գնում, և բացականի հանդեպ պայքարը, այսինքն չի կարելի վատատես լինել, որովհետև տեսանելի պլանում իրականում շատ լավ բաներ չկան որպես այդպիսին, բայց ապագայի պլանում, նուր պլանում, այդ լույսը, այդ նոր որակները, որ ծնվում են նոր հոգիների միջոցով մեր երկրում, որպես հայ կրողներ, իրենք արդեն այդ լույսը իրենց մեջ ունեն, մենք պետք է նույնիսկ մեր երեխաներից սովորենք շատ բաներ, այսինքն այդ ինֆորմացիան երեխաներով է գալու, մակուր ձևով, մենակ երեխաների միջոցով է գալիս, նոր ծնունդների մասին է գալի, որ ունեն յուրահատուկ որակական տարբերություններ, տարբեր առումներով։ Տեսեք, պարոն Ափոյան, դուք խոսում եք, որ էգոները պետք է որոշակի ձևով վերանան, մի կողմ դրվեն, եթե խոսենք ներկայիս իրավիճակի մասին, փաստորեն 3 մեր հակառակորդը, թշնամու կողմը 10 դիակ նորից մեզ հետ վերադարձրեց, և այս ժամանակահատվածում սա քաղաքական ինչ-որ ակտեր Սոչի դեպքում, Սոչիի հանդիպումից առաջ, որպես քաղաքական, բայց եթե հանրային դաշտում նայենք, մեր կյանքում կարծես թե ոչինչ չի փոխվել, դեռ ունենք հողին չհանձնված դիեր, գերիներ, անհետ կորածներ, և ամեր օպե խոսում ենք, որ պատերազմը չի ավարտվել, հանրային կյանքը այլ է։ Նեք, երբ որ մարդիկ իրականում շատերը անհաղորդ են ինչ տեղ է ունենում, դա ցավալի է, որովհետև այս պրոցեսը տասնամյակներով է ձևավորվել, նոր չի, այսինքն մենք պետք է ոչ ոքին չես կարող պարտադրել, որ հայրենասեր եղի, այդ մարդու մեջ պետք է ծնվի, ու իրականում ստատիստիկայով էլ նայենք, իրական հայրենասիրություն կրողները, այդ գիտակցություն կրողները 7-10% են մաքսիմում, այսինքն այդքան քիչ, հա, ցավոք այդքան քիչ, նա համար այստեղ պետք է ճիշտ ձևով մատուցվի, մենք բացեր ունենք, հիմա մենք ինչ գալիս է մեր գլխին, այսպես ասած, մեր նախկին բացերի, բացթողումների արդյունքն է տարբեր պլաններում, կրտությունից սկսած, չգիտեմ, արտաքին քաղաքականություն, ներքին քաղաքականություն, տարբեր պատճառները շատ խոր կային, հիմա ուղղակի մենք բախվում ենք հետևանքներին, որը նախկինում
թույլ ենք տվել, մենք ունենալով նման թշնամի պետություններ, իրավունք չունենք շատ կարևոր բաներ, որ թույլ ենք տվել։ Հիմա մենք այդ ենք խաղում, դա տիեզերքի պատասխան է, դա անխուսափելի է, ցավոտ է, բայց այս պետք է մեզ ստապեցնի, իսկ իրականում եթե մեր ազգության գոնը 20%-ը գիտակցի, մենք մեծ արդյունքների կհասնենք, չենք կարող պարտադրենք բոլորը գիտակցեն, ամեն մեկը իր գիտակցության տարբեր աստիճանի վրա է, բայց երբ որ լինեն արդեն ավելի շատ բացակայությունը կա ազգային գաղափարախոսության, թե հստակ հայը ինչ է ուզում ինքն իրենից, ինքը աշխարհից, այսինքն միասնականության գաղափարախոսությունը տարբեր մարդկանց մոտ կա, բայց միավորված չի, դա է խնդիրը, որ բոլորը ծրված են իրենց հոգսերով, հետո պատական չի, շնամին դարերով աշխատել է, որ մեր գենը թուլացնի և մարդկանց բերել է այնպիսի վիճակների, որ մարդիկ ժամանակ չունենան մտածել հայրենիքի մասին, դա այդ ծրագիրն էլ է աշխատել, այսինքն որ մարդը իր առօրյա հացի, ամենօրյա հացի մասին մտածի, կամ տարբեր խնդիրներ, որոնք որ այսօր բոլորի մոտ կա նմանատիպ խնդիրներ, որ իրենք պարապ չեն, առանց խնդիրների չեն, բոլորը ունեն որոշակի խնդիրներ կապ չունի կարգավիճակից, պետք է ուղղակի մակրվել, սիրո էներգիան գալիս է տիեզերքից, մենք պետք է ընդունենք։ Տեսեք, խոսում ենք օտարամոլության մասին, խոսում ենք մեր գենի ոչնչացման մասին, մեր գենը ոչնչացնում է մի կողմից թշնամին, մյուս կողմից կարող ենք ասենք ինքներս էլ ենք նպաստում։ Վերջերս այս մեկ շաբաթվա ընթացքում երկու ողբերգական դեպքի մասին կարող ենք խոսել, անչափահասների մասնակցությամբ ինքնասպանությունը, Դավթաշենի կամուրջի տակ տան երկու դեպքերից մեկը անչափահաս երիտասարդ էր, և վթարները։ Վերջին վթարը, որ եղավ երեք անչափահաս երեխաների, տղաների մասնակցությամբ, ընդ որում նրանց դիերը այրվեցին, ինչ պետք է անենք, թշնամու դեմ զենքով, իսկ ներսում ինչպես։ Ներսում մենք պակաս ունենք ճիշտ ոչ թե կրթություն որպես գրկային կրթություն, այլ ազգային ոգեղեն կրթություն, որը մի տեսակ պառակտված է, միասնական չի, մենք մեր մշակութային արժեքներն ենք թերագնահատում, և մեր աջող սերունդը մեր մշակույթին շատ քիչ է հաղորդակցվում, այսինքն մեր գենետիկ կոդը, մեր աստվածային գաղտնիքները մեր մշակույթի մեջ են, մեր էպոսի, մեր գրերի, մեր արվեստագետների, մեր պատմության, այսինքն գաղտնի շատ բաներ կան, որ մենք տեղյակ չենք, որ դա մերն է, պետք է ճիշտ, ոնց որ բարձրաձայնվի, պետք է ճիշտ ուսումնասիրվի, որովհետև հիմա աշխարհը, նաև այստեղ խնդիրը նաև ընդհանուր գլոբալ աշխարհի փոփոխություններն են, որը նաև անդրադառնում է Հայաստանի վրա, այսինքն աշխարհում հիմա գնում է էներգետիկ ուժեղ բախումներ, այսինքն մեծ հաշվով չար ու բարի կռիվ է, մենք պետք է նաև ընդունենք, որ ինչքան էլ մենք ունենք մեր արտաքին թշնամիները կամ մեր երկիրը ինչ-որ խնդիրներ ունի, նաև աշխարհի ընդհանուր կարգավիճակը ազդում է մեր երկրի, մեր տարածաշրջանի վրա, ուղղակի պետք է հայաճանաչություն տարբեր սեկտորներով, այսինքն տարբեր սեկտորներով, որ ինքնաճանաչում, մենք որտեղից ենք եկել, ով ենք, ուր ենք գնում, այդ երեք հարցը եթե խորքային դնենք մեր առօրյայում, մեր երեխաների մոտ, մեր կրթության ոլորտում, և փորձենք դա ուսումնասիրել, այնքան ուսումնասիրելու, հասկանալու, գիտակցելու բան կա, ուղորտող է պետք, ճիշտ ուղորտող, այսինքն երբ որ մարդը չգիտի ինչ անի, ինքը հակված է օտար արժեքները ընդունելուն, իսկ դա մեզ ավելի շատ սկսած ընտանիք կազմավորելուց, ընտանեկան այդ ազգային ծեսերի ոտնահարումներ կարելի ասել, այդ ամենը նշանակություն ունի։ Միանշանակ, որովհետև եթե ուզում են մի ազգին ոչնչացնեն, ոչնչացնում են իր մշակույթը, իր լեզուն, ոչ թե զենքով, զենքը մի քիչ ուրիշ է, արտաքին ֆակտոր է, որը տեսանելի է, մենք կարող ենք դիմակայել, բայց ներքուս երբ որ սկսում են ազդել, քայքայել, դա չի նկատվում, բայց քիչ-քիչ ազդում է, այսինքն
մենք պետք է անկախ ամեն ինչից ամեն մեկս պարտավորվել գիտակցել, որ մենք պատասխանատու ենք ոչ միայն մեր անձի, նաև մեր հետագա սերունդների համար, մենք ինչ ենք անում, որ հետագա սերունդները ճանաչեն իրական հային, ճանաչեն մեր էպոսը, որտեղ շատ կոդեր գաղտնիքներ մեր էպոսի մեջ է, այս իրավիճակները որ կան, մեր եթե մեր էպոս ուսումնասիրենք, նույն կերպարներով, նույն ամեն ինչով, ոնց որ կոդավորված դրված է, բայց պետք է այդ կոդը բացել, պետք է ճիշտ մատուցել, պետք է ինչ-որ ովքեր պետք է անեն այդ ամենը։ Անհատներ կան, որ անում են, բայց դա շատ մեծ ռեզոնանս չի տալի, դրա համար շատ ինչ-որ տասնամյակներ է պետք, այսինքն դա պետական մասշտաբով պետք է գիտակցություն լինի, որ գենի կոդը ոնց մաքրել, կան տարբեր միջոցներ, թե էներգետիկ, թե ֆիզիկական, որ օրինակ շատ կարևոր բան եմ ուզում նշել, որ ինձ համար շատ ցավալի է, ես վերջի շրջանում շատ եմ նկատում, որ դպրոցական երեխաները օգտագործում են 10 տարեկան, մինչև 15 տարեկան, 8 տարեկան նույնիսկ, այդ էներգետիկ ըմպելիքները, դա քայքայում է, դա քիմիա է, դա ոչնչացնում է մեր գենը, որ օտարամոլ է, դա մենք ոնց որ ասած ունենք այնքան կարևոր բաներ, օգտակար, որ չենք օգտագործում, և մեր երեխաներին ծնողը չգիտակցելով գումարը տալիս է, երեխան գնում առնում է, մենք պետք է այդ սխալ սննդակարգը, այդ սխալ սովորույթները վերացնելուց սկսենք, որովհետև մենք ինչ ուտում ենք, ինչ ստանում ենք, տանում ենք մեր օրգանիզմ, այդ ենք, կամ մենք ինչ մտածում ենք, ձևավորվում ենք այդ ուղղությամբ։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք զարգտանք մեր գյուղատնտեսությանը, մենք աշխարում հայտնի ենք մեր լեռնաշխարի բազմազանությամբ, զուտ խոտաբույսերի, օգտակար բույսերի, բայց չի, ոնց ասեմ, ճիշտ ռեսուրսներ ճիշտ չեն օգտագործվում, օրինակ Հայաստանում կորում է տարեկան 100 000 տոննա մեղր, այդքան նեկտար կա, բայց հավաքող չկա, այդ շատ լուրջ թիվ է, դա լուրջ խտան է բիզնեսի, տուրիզմի, այսինքն մենք ռեսուրսները ունենք, այնքան ռեսուրսներ ունենք, որը ճիշտ չենք օգտագործում, դա անհատը, ամեն անհատը չի, որ ուզում է ներդրում անի կամ բան անի, դա պետք է գիտակցվի պետության կողմից որպես ռեսուրս, ոչ թե հանքը բացեն, թունավորեն, այսինքն մենք ուրիշ լիքը ռեսուրսներ ունենք, որ մեր մշակութային, մեր եկեղեցիներով, մեր արիական կառույցներով, որ աշխարհը իրականում եթե ճանաչի, գիտակցի, ինքը կխտանի նաև տուրիզմի բնագավառում, տնտեսության, բիզնեսի, հիմա մենք ունենք խոտաբույսեր, որտեղ մենք գտնվում ենք բարձր լեռնային գոտում, շատ բուժիչ, շատ օգտակար, որը կարելի է բուժել ցանկացած հիվանդություն։ Մեր ճշտամի դրա մասին էլ գիտի։ Ամեն ինչի մասին գիտի, մեզնից լավ գիտի։ Նպատակային է այդ ամենը։ Նպատակային, որտեղ իրենց մոտ անապատային գոտի է, կիսա անապատային գոտի է, և վաղթե ուշ նաև իրենք կատակլիզմաներին են բախվելու, դա բոլորին էլ հայտնի է, տարբեր միջոցներով, և իրենց ոնց որ հետագա ապագա պլանների մեջ մենք խանգարող ֆակտոր ենք, իրենք ուզում են տիրանալ նաև մեր ռեսուրսներին, ոչ թե իրանց կրվա զուտ ինչ-որ մի քանի կիլոմետր տարածքի համար է, այլ կոնկրետ մեր օգտակար ռեսուրսների մասին է խոսքը, որը մենք պետք է ճիշտ ձևով օգտագործենք, ու մենք գիտենք, որ այս, չգիտեմ, սովետի փլուզումից հետո մեր երկրի ընդերքը քայքայվեց, լրիվ այդ ամբողջը դուրս գնաց, եթե այդ օգտագործվեր իշա մեր ժողովրդի, մենք հիմա ոչ մի բանի խնդիր չենք ունենա, իշա մեր պաշտպանության, միանշանակ մեր զինվելու, մեր, այսինքն այստեղ բացակայում է նաև բարձր մակարդակից է գալի, այսինքն ղեկավար մարմինների գիտակցությունից է գալի, որը զարմանալի չի, որտև գրեթե երկիր մոլորակի աշխարի պետությունների 90%-ը, այդ ղեկավարների, իրենք ինպաստինանց ժողովրդի չեն գործում, այսինքն իսկ Հայաստան շատ փոքր է, որ դիմանա այդ
այսպես ասած կողմնակի ճնշումներին եւ գայթակղություններին, այդտեղ պետք է իրական ուժեղ հայրենասեր առաջնորդ, որը կարողանար իօկուտ իր երկրի օգտագործել եւ չտրվեր որոշակի թե գայթակղությունների, թե շահի, այսինքն այդ սիստեմը, որը աշխատում է։ Հիմա ես չեմ ուզում ինչ-որ վատ բաներից անցյալի վատը հիշելով միշտ ասենց ցավ ապրենք, որովհետեւ հիմա տիեզերքում էներգիաները փոխվել են, անընդհատ դրական է գալի, որ մենք լցվենք այդ դրականով, այդ սիրով եւ այդ ուժը ստանանք, որ մեզ թույլ պարտված չհամարենք, այսինքն արթնացում է տեղ ունենում, բայց այդ արթնացումը տարիների ընթացքում, տասնամյակներով է դրսևերվելու, այսինքն մի տարով, երկու տարով մեծ գլոբալ բան չի փոխվում, վտանգները դեռ կախված են, պետք է զգոնությունը թուլացնել։ Ամեն դեպքում դա արթնանում ենք։ Արթնանում ենք դանդաղ, բայց արթնացում կա, այսինքն անիվը պատտվում է։ Իսկ ադրբեջանցիները ինչու չեն ընդվզում։ Մենք արթնանում ենք, նրանց մոտ թող հակառակ կողմից սկսվի։ Սենց ասեմ, իրականում իրենց մոտ ավելի վատ վիճակ է ներքին առումով, բայց իրենք վախի մթնոլորտում են, Ալիևյան ռեժիմը շատ տարբեր մետաստազների պես բոլորի գիտակցության մեջ վախ է սերմանել։ Իսկ ով անհատ որպես այդպիսին ուզում է գլուխ բարձրացնի, նրանք ոչնչացնում են։ Ավելի, ասենց ասեմ, իրականում հիմա այնտեղ էներգետիկ պլանում, որ հասկանում եմ, խմորումներ են գնում, թե որ միանգամից պայթելու է հեղափոխության ալիք, կարող շատերի համար ծիծաղելի թվա, բայց նման ալիք լինելու է, ինչքանով կհաջողվի ժողովրդին դուրս գալ այդ ռեժիմի դեմ, որովհետև իրական այնտեղի մարդկանց տրամադրվածությունը, էներգետիկան, ինձ որ գալիս է, իրանք պատերազմ չեն ուզում, իրանք կռիվ չեն ուզում, իրանք իրենց որդիների կորուստը չեն ուզում։ Այսինքն նույնիսկ փորում ենք։ Միանշանակ չեն ուզում, սովորական մարդ այնտեղի ապրող, իրան պետք չի այդ քաղաքականությունը կամ այդ տարածքը, Ալիևը էս ամեն ինչը արել է ու շարունակում է հոխորտալ զուտ իր ռեժիմը պահելու համար, ես էլ եմ ասել։ Դա ֆիկտիվ բնույթ է կրում, ինքը գիտի, որ վաղթե ուշ սպառել ենք իրան, թեկուզ իր ներսի իր մոտ մարդկանց կանգնած, դրա համար ինքը իր ազգին զոհաբերելու է Թուրքիային, այսինքն ինքը տեղ խնդիր ունի իր ազգի հետ ու շատ լուրջ խնդիր, որը ինքը շատ լավ կոծկում է։ Մենք զանգեր ունենք, բայց ես մեր հեռուստադիտողներին կխնդրեմ, մենք հեռախոսազանգերին կպատասխանենք գովազդային դաթարից հետո, այժմ շարունակենք մի փոքր մեր զրույցը, որպեսզի ավելի պատկերավոր լինի եւ հասկանան, թե ինչերի մասին կարող ենք ձեզ հետ երկար զրուցել։ Վարուն Ափոյան, փաստորեն հիմա սահմանին այս պահի դրությամբ անհանգիստ է, անհանգիստ է մեր ներքաղաքական կյանքում, մենք տեսնում ենք, որ նորից ընդդիմությունը ակտիվանում է եւ հայտարարում են իրենց հետ վերադարձի մասին, հայտարարում են մարզերում եւ ամենուր իրենց գործողությունների մասին։ Ինչ եք տկատում, ինչ եք տեսնում, որքանով է այդ էներգետիկան, այդ պրոցեսներով, դուք ասում եք, որ տիեզերքից արդեն դրական էներգետիկա է գալիս եւ դա մեզ ուժ է տալու, արդյոք այս ներքին ընդվզումները այդ էներգետիկայի վրա վատ չեն անդրադառնում։ Կարևոր բան ասեմ, ես Հայաստանում չեմ տեսնում իրական ընդդիմություն, չկա, այդ էներգիան բացակայում է, անունները կապ չունեն, կուսակցությունները կապ չունեն, սպառված են, այսինքն գիտակցությունը մահացած է, այսինքն նրանք ոչ մի ձևով այդ էներգիայի վրա, էներգետիկայի վրա չեն կարող հաստել, որովհետև կարող ինչ որ ձևով ոնց որ մարդկանց մեջ որոշակի տրամադրություններ փոփոխեն, բայց իրենք չեն կարող որոշել, որովհետև հեղափոխություն կոչվածը կամ ընդվզումը կամ ընդդիմություն կոչվածը պետք է լինի իրական հոգևոր որակների մեջ փնտրել։ Ես ոչ մի քաղաքական դաշտում, ոչ մի կուսակցություն չկա ինձ համար նախկին ներկա, ինձ համար կա մի կուսակցություն, դա պետք է լինի հայը, հայկականը, ես այդ որակները ցավոք ոչ մի, ոչ ներկա, ոչ նախկինների մեջ այդ որակները չեմ տեսնում, այսինքն դրա համար ավելի շատ էլի նմանատիպ ընդվզումները կամ բողոքները, հանրահավաքները ժողովրդի մեջ էլի մտցնելու են սև ու սպիտակի, այսինքն այդ խանգարող ֆակտորը, իսկ եթե ընդդիմությունը լուր, ինքը հայանպաստ որևէ գործողություն անի, առանց փողոց դուրս գալու, առանց անպար գորգոր հայտարությունների, ինչ-որ գործողություն անի, սահմանը կահավորի ինչ-որ ձևով,
ինչ-որ զինվորներին օգնի, հիվանդներին, հաշմանդամներին, ռեալ գործ անի, հայրենանավեր ցանկացած գործողություն գնահատվելու է, իսկ ընդդիմությունը բացի խոսքից ինչ է արել? Ընդդիմություն կոչվածներ է, չգիտեմ ովքեր են, չեմ հետաքրքրվում։ Այսինքն իրենք իրականորեն չեն կարող շրջադարձել կատարվելու են։ Այսինքն միշտ, ասենց ասեմ, երբ որ ժողովրդը ինքնաբուխ սկսում է արթնանալ, օրինակ դենց եղավ սահմանների հարձակման այս վերջի դեպքում, ժողովրդը սկսում է ըմբոստանալ, իրականում ուզում է արթնանա, գալիս են ինչ-որ անուններ, իբր առաջնորդներ, դարձնում են այդ ընթացքը քաղաքական, չի կարելի դենց, դենց են մեզ շեղում, իրականում ժողովրդը պատրաստ է ամեն պահել արթնանալ, չի կարելի, այսինքն պետք չի տրվել այդ մանիպուլյացիաներին, ինձ համար էլեմ ասում, չկա նախկին ներկա, կա հայ, կա հայի գիտակցություն, որ հայանպաստ գործողություն է անում։ Օրինակ, ես էլի իմ ֆեյսբուքյան էջում ասել էի, Էրիկ Սարգսյան, ինքը պատերազմի սկսել օրից մինչև հիմա, առանց շահի, ժողովրդի օգնության փառ դրամով հասա, չգիտեմ, ով ինչ կան կարող է, հայանպաստ գործողություն անում, կան այդպիսի անհատներ։ Բայց նրա մասին քչերը գիտեն։ Քչերը գիտեն, որ իրականում այդ տղեն այն առավոտ ցիրկուն չի քնում, ես տեսնում եմ, այդ ինչ մեծ գործ են անում սամանը զինվորներին օգնելու, կահավորել, ինչ իդեաներ, որ իրականում այդ մարդը լուրջ ռեսուրս ունենա, ավելի շատ բան կարողանա անել, ավելի շատ, որ մենք չենք պատկերացնում, ինքը ինժիներ է, շատ խելացի է, շատ հայրենասեր է, ամենակարևորը ես տեսնում եմ հայրենասիրություն, ես կարգնած եմ այն մարդու կողքին, իմ ամեն հնարություն, ով իր մեջ ունի մաքուր հայրենասիրություն, թե չէ մնացածը այդ քաղաքական խաղերի պատճառով ենք մենք մեծ հայկից դարձել ենք սկան։ Փաստորեն հոգևոր արժեքների եւ շահերի բախումը հենց մեր ներքին հասարակության մեջ։ Օրինակ մենք տեսնում ենք բնակարանների հետ կապված, վարձով բնակարանների հետ կապված, որքան հայ ընտանիքներ հայտնվեցին փողոցում, իսկ դրա փոխարեն դրսից եկածները այդ հանրությունը կարծես թե տեղավորվեցին, սա ինչի մասին է խոսքում։ Խոսում է այնքան, որ շահը ավելին է։ Համաձայն, դա մի քիչ գիտեք ոնց, էլի մեր գիտակցության հետ է կապված։ Թվում է թե կենցաղային ինչ որ բան է, բայց ինքը արմատները բավականին կա ինչ որ տեղ անվերահսկելի ֆակտորներ, որը պետք է ճիշտ կազմակերպված լիներ, որ ոչ մեկին չես կարող մեղադրել, Իրանն է ասում է, ես սենց եմ ուզում, բայց էլի կա հայրենասիրության բացակայություն, համընտանուր գիտակցության միավորվելու բացակայություն, որը հայի մասին մտածելու միան նշանակ, որովհետև էլի եմ ասում, դնում են առաջինի իրենց անձնական շահը, իսկ մենք պետք է դնենք ազգի շահը, դա այն տոկոսի մեջ է մտնում, որը մենք չենք կարող բոլորին միաժամանակ արթնացնել կամ պահանջել կամ սպասել, էլի դրանք ժամանակավոր երևույթներ են, որոնք որ այնք ինչը ֆինանսական է, ինչը նյութական է, դրանք լուծող խնդիրներ են, հա, մենք ավելի խորքային պետք է գնանք, մենք պետք է սկսենք մանկապարտեզներից, տեղը մեր, մենք պետք է սկսենք հղի կանանցից, այդ դասիրակություն, այդ նոր ինֆորմացիայի ճիշտ հավաքագրումը, մենք պետք է սկսենք դպրոցներից, որ նժդեհաբանություն ուսումնասիրեն, իրականում ռազմահայրենասիրական ոգին, այդ պատմական օրինակներ, այդ ամեն ինչը, մենք իրականում կարիք ունենք իրական հոգևոր արժեքների, ոչ թե ինչ-որ կրոնական ուղղության, այլ հոգևոր որակները, մեր ինքնաճանաչման որակները բացելու, իսկեն մենք այնքան իրականում շատ բաներ ունենք, որ պետք է ուղղակի կարողանալ ճիշտ հավաքագրել, մատուցել կամ բան։ Պարոն Ափոյան, ասեմ, որ մենք զանգեր ունենք, բայց զանգերին կանրադառնանք, ինչպես ասացի, գովազդից անմիջապես հետո։ Փաստորեն մենք պետք է բոլորս աշխատենք մեր ազգը, մեր ինքնությունը պահպանելու ուղղությամբ։ Առաջինը պետք է սկսենք ամենքս մեզնից։ Մենք ոչ թե պետք է բողոքենք այս մեկը սենց արեց, այն մեկը սենց, ինքնամաքրում, ինքնաճանաչում, այսինքն մեր միջի էգոիզմը, չարությունը, նախանձը, վատ հիշողությունները, այդ ամեն ինչը չեն թողում, որ մենք իրական կապ ստեղծենք տիեզերքի առարջական էներգիայի աստվածային որակների հետ և բերել դա մեր կյանք, մեր կյանքում ամենաշատը պակասում է հիմա աստվածային սիրո էներգիան,
մենք դրա խնդիրն ունենք։ Իսկ ինչքանով է ճիշտ հային թուրքան վանել են ամենառիթով այդ։ Սխալ է, դա էլի տգիտության ցածր գիտակցության արդյունք է։ Այդ ցայլը ազդում այդ ուժերի։ Միանշանակ ցանկացած հայոյանք, վատ խոսք, վատ միտք, վատ մտադրություն դիմացինին, օրինակ ես հաճախ սկսել եմ բոլորին նայել քաղաքացիներին անծանոթներին ու գնահատել, որ իր մեջ կա հայի կոդը, կարող ինքը չի գիտակցում, բայց ուրախ եմ, որ կա, այդ մեկը կա, այս շատը կա, մենք պետք է շատանանք, գնահատելով, ոչ թե պրոստ ուղղակի քանակ ապահովելով, դա մեզ չի օգնում, այդ որակը մենք տեսնենք, որ հպարտանան, որ ինքը հայ է, իր մոտ լավ է ստացվում, դա մեզ իրականում պետք է ու պետք է դենց արթնացնենք։ Մենք դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, հարգելի հայրենակիցներ, քիչ անց կվերադառնանք տաղավար և ինչպես խոստացել ենք, կփորձենք պատասխանել նաև ձեր հեռախոսազանգերին, հետևեք խնդրեմ։ Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clears սարքը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clears-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը և սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում և դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը, կեղտաջրերը և հեղեղաջրերը հեռացնող նոր սարք, Clears, մաքրման շտապ օգնություն։ Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ, ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ, Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Հարգելի հայրենակիցներ, նոյն տապանը կրկին եթերում է և հիշեցնեմ, որ իմ հյուրն է Էքստրասենս բուսաբուժ Կարեն Ափոյանը։ Պարոն Ափոյան, ինչպես խոստացել ենք, այս պահին զանգ չկա։ Պարոն Ափոյան, խնդրեի նաև անդրադառնանք հետևյալի։ Մի քանի օրից Սոչիում տեղի ունենա հանդիպում, Եռակողմ հանդիպում և վարչապետ Նիկո Փաշինյանն էլ հայտարարեց, որ գնալու է։ Այդ հանդիպման մեջ ինչ-որ վտանգներ տեսնում եք, ծուղակ, հետևանքներ։ Նաև ցանկացած հանդիպում թշնամի պետության հետ ինքը պոտենցիալ ծուղակային իրավիճակներ կա, այսինքն ուզում են ամեն ինչ անեն, որ Հայաստանը ստորագրի այդ միջանցքի փաստաթուղթը, որի տակ
կեղծ օրակարգ կա խաղություն տարածաշրջանում կամ բան։ Նայեք, ով ինչ ստորագրի, կապ չունի, ես չեմ կարող ասել այնտեղ ինչ խմորումներ կգնա, դա քաղաքական խաղ է, ինձ չի հետաքրքրում, բայց նույնիսկ եթե ստորագրի էլ իբր սահմաններ բացվեն կամ միջանց կանոնը կապ չունի, դա երկար չի աշխատելու, չի իրականացվելու թշնամի պետությունների դարավոր երազանքը, դա տիեզերքի կամքն է, ժամանակավոր կարող է ինչ-որ սենց բաներ լինեն, ձեռքբերումներ իբր իրանց կողմից, բայց դա տեղի չի ունենալու, այդ բարեկամություն չի լինելու, խաղաղության օրակարգ չի լինելու, այդ միանշանակ, դրա համար պետք չի անտած սենց լարված սպասել, այսինքն մեզ նման բաներով շատ են շեղում, մեր իրական, ոնց որ ասած, հոգևոր արժեքներին գնալու, մենք պետք է չհետաքրքրվենք քաղաքական դաշտում ինչ եղավ, ուղղակի մենք տան նստած ինչ կարող ենք փոխել, այսինքն ուղղակի պահը պետք է գա, որ մենք գիտակցենք, որ իրականում մենք պետք է ոչ թե կեղծ օրակարգի շուրջ հավաքվենք կամ ինչ-որ անձանց, այլ իրականում պահանջատել լինենք և ճիշտ արտնացում տանք, երբ որ մենք ճիշտ արտնանանք ու ճիշտ պահանջատել լինենք, մենք կարող ենք իրավիճակներ փոխել, միշտ մենք իրավիճակ ենք փոխել, երբ որ ճիշտ արտնացում է տեղ ունեցել մեր մոտ, մեր չգիտեմ հայրենակիցների մոտ։ Պաստորին, պետք է հետևենք զարգացումներին, բայց ամեն դեպքում դուք վատ հետևանքներ կամ վտանգավոր… Կա, մեջը տարեր կան, որ եմ ասում, բայց չեն հասնելու իրենց նպատակին, կան, այդ թակարդ կա լարաց Հայաստանի դեմ, հայ ժողովրդի, հայ գենի, հայ իշխանության։ Որտեղ մենք երեք էլ տեսանք Վլադիմիր Պուտինի ելույթը, այս ամենը անհանգստացնող է, թե… Կա, անհանգստացնող բան կա, որ այսինքն այստեղ կապված է ճիշտ արտաքին քաղաքականությունից նաև, խորագիտություն։ Իսկ ինչպես եք բացատրում արևմուտքի ակտիվությունը, այս ամենը կանխատեսելի էր, թե սա էլ է պահ, որը արդեն ոչ թե մեզ է պետք, այլ նրանց է պետք։ Մենք կապ չունի, որ պետությունը ինչ ագրգռվածություն ունի, մենք պետք է գիտակցենք, որ ամեն մեկ իր շահը ունի, իր ֆինանսական շահը հետագայի համար, իր երկիրը հզորացնելու, բայց մեր շահերը պետք է համընկնեն այդ երկրների շահերի հետ, ում հետ ավելի ճիշտ համընկա, որ իրականում ենք կարող ենք ապահովել մեր տարածքային ամբողջականությունը, մեր տնտեսության զարգացումը, մենք պետք է չմտածենք, դա Ռուսաստանը, Ամերիկանը, Եվրոպան է, թե ուրիշն է, մենք պետք է ոչ թե մեկին մերժենք, մեկին ընդունենք, ճիշտ համագործակցության արդյունքում, ճիշտ քաղաքականությամբ, բոլորի հետ էլ, այսպես ասած, լեզու գտնել, ոնց որ անում են թշնամի պետությունները, իրենք երակի քառակի խաղեր են տալի, բայց մենք չունենք այդ ինստիտուցիոնալ ճիշտ արտաքին քաղաքականության, ոնց ասեմ, ֆակտորը, որ ճիշտ խաղայինք, մենք լիքը բաց թողումներ ենք ունեցել, դրա արդյունքում հիմա երբեմն մեր դեմ հստակ դրվում է սպառնալիքների ձևով, ինչ-որ բաների ձևով, դա մեր բացերից է գալիս, ոչ թե ժողովրդն է մեղավոր, չէ, դա արտաքին քաղաքականությունն է մեղավոր, այդքան բան։ Փորձենք մեկ զանգ ընդունել, խոստացել ենք մեր հեռուստադիտողներին, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ, լսում ենք ձեզ, մեզ հետ խոսեք, հարգելի հեռուստադիտող, հեռախոսով կամ իջեցրեք հեռուստացույցի ձայնը այդ պահին, որ կարողանաք հենց մեզ հետ զրուցել։ Պաստորեն, բոլորիս ուշադրությունը այս պահի դրությամբ, լավ, հենց այս պահին զանգ կա, ինչպես խոստացանք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ, այս մեկն էլ չստացվեց, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, հարց ունեմ մեր հույրին։ Իհարկե, խնդրեմ։ Գիտեք ինչա, եթե միակ անհատ մեկը, օրինակ, Կիմը մի գիրո միսա գողանում, 6 տարի բանդ է դնում, մեկը միլիոններ աթալանում, իրան բանդ չեն դնում, և մայրերը գնում են իրան զինվորի գերեզմանի խոշտանգում, մարդիկ, գիտեք ինչա, մարդկանց մեջը այդ հավատքը, այդ իրանց աստղը ներեր, այդ ժողովուրդը ուզում եմ, որ ինչ-որ դեպի լավը տեսնեն, դրա համար էլ մեր երկրի մեջը, մեր հայրենիքի մեջ այդ բանը չկա, այդ հայրենասիրությունը կամաց կամաց կորում է, մեր հայրենասիրությունը
մերնում աստախոշների, օրինակ վարչապետես. Լավ, ձեր հարցը, խնդրում։ Կերտությունը չասելը, մարդիկ չեն սիրում, մարդիկ ուզում են, որ ամեն ինչը լինի ազնիվ։ Ձեր հարցը խնդրում եմ։ Ամեն ինչը, որ Ձեր հարցը խնդրում եմ, շատ կարճ ժամանակը մեր սուղ է։ Հարցը սրա վերջի ինչ անելու ես խաբելու, որ խաբում ես ժողովրդին։ Լավ, հասկանալի է, խաբեությունը սուտը մեր հասարակության մեջ։ Դա նայեք նորվա բան չի, մեր համար նորություն չի, այսինքն ձևավորված բան է, որ այդ կապը խզված է իրական իշխանություն ժողովուրդ ճիշտ հարաբերության մեջ, դրա արդյունքում ոնց որ նմանատիպ անարտար բաներ են տեղ ունենում, որը նորմալ չի, ես չեմ կարող ասել, հա, նորմալ է, չէ, դա արատավոր սովորույթներ է, որ մնացել է դեռ մեր գիտակցության մեջ անցյալից, նախկիններից, չգիտեմ, հին հիշողություններից, եւ հիմա տարբեր ձևով դրսեւորվում է, այսինքն այստեղ մենք էլի այդ բացում ունենք, որ իշխանությունը պետք է ժողովրդին վստահի, ժողովրդը իշխանությանը վստահի։ Փոխադարձ վստահության խնդիր ունի։ Հա, փոխադարձ վստահության ու սիրո, որովհետև այդ խնդիրը միշտ կա, այդ շատ դժվար է այդ իրականում լուծել, քանի որ բացակայում է հայրենասիրության ու սիրո էներգիան։ Փորձենք մեկ զանգել պատասխանել։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո, Մարի ջան։ Բարի ձեզ։ Ուրեմն ձեզ, պարոն Ապոյան։ Շնորհակալություն։ Պարոն Ապոյան, ես ընդդիմություն խաղացողները, մենք ընդդիմություն չեն, ավելի խանգարիչներ կարելի ասել, քան ընդդիմություն։ Հայրենասերները ել լինում են երկու տեսակ, գիտակից հայրենասեր և կույր հայրենասեր։ Նրանք կույր հայրենասերներ են և զգացմունքի վրա են ավելի գնում, ավելի խանգարում են մեր նորաստեղծ պետությանը, քան օգուտ են տալիս։ Եթե իրենք ունեն լավ գաղափար կամ լավ առաջարկ, կարող են միանալ նոր կառավարությանը և իրենց առաջարկները անել։ Իհարկե, մեջները շատ կան մարդիկ, որոնք պոստը կորցրել են, նրանք դարձել են հակապետական մարդիկ և ամեն ձևի աշխատում են նորաստեղծ պետությանը հարված տալ։ Ձեր կարծիքը ինչ այս մասին, պարոն Ապոյան։ Շնորհակալ ենք զանգի համար։ Ընդդիմության մասին դե դուք հստակ ձեր դիրքորոշումն եք եւ խոսեցինք, ասեցինք, բայց ամեն դեպքում որքան էլ եղանակ չեմ փոխելու, ինչպես դուք եք ասում, ընդդիմություն չկա, ընդդիմությունը պետք է ոնց որ ասած իրական մեր մեջ բացակայում է անկեղծությունը, մեկս մյուսից հանդեպ միշտ ենթատեքստ կա իրար խապելու, այդ արատավոր սովորույթներն է, որ հոգևոր արժեքներից հեռանում ենք։ Միանշանակ, այսինքն մենք այսօր պետք է շատ չտերվենք նմանատիպ մանիպուլյացիաներին, այսինքն մենք պետք է ամեն օր արթնանալուց գիտակցենք, որ մենք ինչ ունենք անելու մեր երկրի համար, վերջ, ոչ թե քննադատել, ատել, չարախոսել, այդ ինչքան էլ ստեղծեն այդ միջավայրը, որ իրար ատեն, որտեղ դա արհեստականորեն ստեղծված է, դա հենց այնպես չի առաջացել։ Իսկ ովքեր են ստեղծում դա։ Տարբեր այնքան ազդող ֆակտորներ կան, որ նայեք, առաջինը, ասենց ասեմ, գանք շատ խորքից, 90-ականներից սկսած մեզ տվեցին սխալ սնունդ, դրսից ինչ եկավ, սխալ դեղորայքներ, որը ոչ ոք չէր կարա ստուգերի ինչել, պատվաստումների տեսքով էր, չգիտեմ, սխալ սնունդների ձևով էր, որ մեջ ինչ ասես կային, մեր ժողովուրդը ընդունեց դա, ազդում թուրքական սնունդ, թուրքական հագուս, թուրքական, դա ազդեց մեր գենի, մեր ժողովրդի գիտակցության վրա, մեր առողջության վրա, կտրուկ աճ արտնացան շատ հիվանդություններ, որոնք որ պետք է այդքան չտարածվեն, դա անպտղություններ, ուռուցկային հիվանդություններն էին, շաքարային դիաբետներ եւ նմանատիպ այլ, ասենք չթվարկեմ, էլի։ Սա եւս պատերազմ է, փաստորեն, ոչնչացնող։ Այսինքն մենք պետք է այսօր ամենաշատը ուշադրություն դարձնենք, թե դրսից ինչ է ներկրվում ու ինչի համար, դեղորայք, սնունդ եւ ինֆորմացիա, դա կլինի մեդիա դաշտում, թե ամեն, մենք պետք է դա մաքրենք, մենք պետք է դա զտենք, դա դարձնենք հայրենասիրական, հայրա, ոնց որ ասած, հայրենական արտադրության։ Եթե մենք կարողանանք
Առաջինը մենք պետք է սկսենք տեղից, այսինքն այն ինչը դրսից է ներմուծվում, պետք է հասկանանք ինչ է ներմուծվում, ինֆորմացիա է, չգիտեմ, տեղ է, որոշակի, ոնց ասեմ, թեկուս գրանտներ են, ինչ-որ գիտական ինչ-որ բաներ են, այսինքն դրանց տակ պետք է լավ ուսումնասիրվի, թե նպատակը որն է, իրական է, որովհետև նման հազարավոր, նույնիսկ հազարավոր ծրագրեր իրականացել են մեր երկրում որպես գործակալական ցանցեր, տարբեր կազմակերպությունների անվան տակ, բարեգործական հիմնադրամներ, մինչև հիմա էլ գործում են, ցավոք մինչև հիմա էլ գործում են. Աղանդները էլ չասեմ, համար աղանդների տակ քարոզում են, որ մենք բտանանք, զոմբիանանք, ոչ թե մենք պաշտենք ուրիշ կրոնի կամ բան չէ, մենք զենք չվերցնենք, մենք չպայքարենք, մենք ինչ լինի ասենք, հա պետք է, սենց է, այդ աստո կամքն էր չէ, իրականում դենց չի։ Փորձենք մեկ զանգել ընդունել, որից հետո ամփոփենք հաղորդումը։ Լսում եք ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ես ձեր հաղորդումը։ Շնորհակալ եմ աշխարհում բոլոր պետությունները և ամբողջ մարդությունը մոտ 90%-ը կնահատմեն ներկայիս մարդու ունեցած իր դիրքով և իր ֆինանսական վիճակով։ Բայց հարցումս այսպիսին է, մոտարապես 8-10 միլիոն ադրբեջանը, 80 միլիոնից ավելի Թուրքիան, Պակիստանը և 60 զինվորներ 100 միլիոնով հարձակվում են մուսուլմանները, մուսուլմանական աշխարհ հարձակվում է 3 միլիոնանոց փոքրիկ անմեղ քրիստոնյա ազգի վրա, ուր էլ ամբողջ կաթոլիկ և հոգևոր քրիստոնյա ազգերը, որ խաչակիրներ են, խաչ են պաշտում, եկեղեցիներ են շինում, բայց տեսնեն, որ այդպեսի փոքրիկ երկրին ուզում են ոչնչացնեն, դարձնեն մուսուլմանական։ Նա հասկանալի է հարցը, ժամանակի խնդիրն ունենք, ես ստիպված եմ ընդհատել։ Նայեք, իրականում թվականակով շատ-շատ են, իրոք շատ են, բնականաբար, եթե իրենց ռեսուրսներով մեզնից շատ առավել են ամեն ինչով, բայց այստեղ մենք մի պարզ բան պետք է հաշվի առնենք, որ իրականում նուրբ պլանում մեզ պահում են, մեր երկիրը պաշտպանում են, մաքսիմալ պաշտպանում են էներգետիկ առումով, որ մենք չոչնչանանք, որովհետև ես ասեցի, մենք տիեզերքի էվոլյուցիայի մեջ կարևոր ֆակտոր ունենք, կարող է դեռ չենք գիտակցում ինչ ունենք անելու, բայց ռեալ ունենք, իսկ իրենց պլանները այս 100 ամյակներով տեսնում եք, որ չի իրականանում, հա մենք սեղմվում ենք, բայց նաև տարածվում ենք, որ հետո պետք է այդ արտնացումը տեղի ունենա, ճիշտ հարցադրում էր, բայց ես սենց ասեմ, ինչը կապված է կրոնական բաների հետ, կրոնը հիմա աշխարհում քաղաքականությունն է, այսինքն շահ է, իրականում պետք է քրիստոնյա աշխարհը, հա միանշանակ քրիստոնյա աշխարհը պետք է ոտքի կանգներ, պետք է ոնց որ ցույց աշխարհին դներ, բայց չէ, այստեղ շահ է, կրոնը խաղացող միջոց է, ամեն մեկի իր շահը հետապնդելու, ունենալ, եթե այդպես էր, առաջինը, եթե կարող ինչ-որ ռեզոնանս տար, եթե պատերազմի սկսված առաջորին մեր կաթողիկոսը ելներ հայտարարել, որ քրիստոնյա համայն մարդկության, համայն աշխարհին, կաթոլիկներին, չգիտեմ, մուսուլմաններին, որ այսինքն այդտեղ մենք տեղել բաց ունենք մեր հոգևոր առաջնորդների, ես անձամ ոչ մեկին չեմ ուզում մեղադրեմ, ամեն մեկի իր խղճի համար թող պատասխան տա, բայց եթե ինքն է իր դերում, որ ինքը ունի այդ իրավասությունը հայտարարելու, որ քրիստոնյա աշխարհի դեմ հանցագործություն, ցեղասպանություն է տեղ ունենում, ուղղակի դա պատերազմ բախում չի, դա ցեղասպանություն է, որի փաստերը կան ու կրկնվում է, այսինքն այդտեղ մենք բաց ունենք մեր հոգևոր պլանում, եթե մեր հոգևորը դա չի անում, ուրիշը խիպրի անի, մենք միշտ սովորենք դրսից սպասենք, բայց մենք ներսից խիչ ենք անում, տեսեք Սարդարապատի ժամանակ ինչ տեղ ունեցավ, հոգևորական ճիշտ գործողությունները, հոգևորականների ճիշտ միտն ու գործողությունները բերեցին մեզ հաղթանակի, որ հոգևորականությունը գիտակցելով, որ մարդկանց արթնացնելու համար պետք է համախմբում ռեզոնանս, դա զանգերի միջոցով տեղի ունեցավ,
բոլոր եկեղեցիների զանգերը տվեցին, որի դրա մեջ շատ կա միստիկ իմաստ, որտեղ զանգը կապ է ստեղծում տիեզերքի և բացականը ծրում է, այսինքն այդ լարված վախի մթնոլորտը ծրեցին իրենք զանգերով, և բոլորին ոնց որ մեսիջ ուղարկեցին գիտակցելու, որ մենք չենք թուլանում, որ ամեն մեկը չփախնի իր չգիտեմ անձի համար կամ չգիտեմ իր վախի համար, այդ զանգերով մենք փրկեցինք. Այդ զանգերը մեծ դեր ունեցան, եթե այդ զանգերը չլինեին շատ հարցականներ, մենք սարդարապատը կհաղթենք, թե չէ։ Այսինքն, իսկ հիմա այդ հոգևոր պլանի կողմից, հոգևոր առաջնորդների կողմից ոչ մի տեսակ ակտիվություն թող չլինեին աշխարհին, ասեին, ներսում այդ ճիշտ կառավարեին։ Դե ներսումը կարծես թե փորձեցին համախմբել ինչ-որ հարցերի լուծում գտնել, բայց… Չէ, դա էլի քաղաքական ենթատեքստեր կան։ Այսինքն, եթե քաղաքական չլիներ, զուտ ու լիներ հոգևոր, հնարավոր էր… Որովհետև նայեք, հասարակության, հանրության կապնելը հոգևորականության հետ վստահելի չի, չեն ընդունում, չեն վստահում, ես շատերի հետ եմ խոսել, իրենք ներկուս չեն վստահում, այսինքն որտեվ գալիս է հոգևոր առաջնորդների պասիվությունից ու ոչ ճիշտ ոնց որ մատուցումից իրենց հոգևոր, որտեվ հոգևոր չի նշանակում մենակ այդ շորերը հակած, դա պետք է գործողությունով մարդիկ տեսնեն, որ ունակ շատերի ես խոսում եմ, ասում են այս եկեղեցու հոգևոր հայրը շատ զորավոր մարդ է, իրանից լույս է գալի, անհատներ կան իրականում, որ լույս է ճառագում իրանցից, բայց գլուխը պետք մաքուր լինի, որպեսզի այդ ավելի մեծ սպեկտր վերցնի։ Պարոն Ապոյան, փաստորեն չպետք է հուսահատվենք, չենք էլ ուզում։ Հուսահատվելը, գիտեք ոնց է, հոգուտուլությունն է, իսկ մենք իրավունք չունենք մեր հոգևոր էությունը թուլացնելու։ Հայը դիմացել է ավելի մեծ արհավիրքների, հիմա էլ կանգնած ենք վտանգավոր խաղերի կենտրոնում, բայց իմ ներքին հավատը, իմ ներքին ձայնը, իմ զգացողությունները հուշում են, որ դեռ ունենք փորձություն անցնելու, բայց լույսը հեռվում չի։ Լույսը հեռվում չի, դա միայն Հայաստանի համար, թե Արցախն էլ։ Մենք կարծես թե այս վերջին շրջանում սկսել ենք տարանջատել, որը չենք ուզում իհարկե, բայց գործընթացները այնպիսին են, որ… Ես էներգետիկ պլանում, երբ որ դիտարկում եմ Հայաստան աշխարհը, դա Արցախը մեջն է, ես չեմ կարող առանձնացնել, կարող է քաղաքական խաղերի պատճառով Արցախը դեռ որոշակի խնդիրներ ունենա, բայց գալու է ժամանակ, որ մենք այդ ամբողջը ոնց որ հետ ենք վերցնելու, դա քաղաքական խաղերի արդյունքում, եթե ճիշտ քաղաքականություն խաղանք, դա գալու է, դա գալու է այդ պահը, որ մենք իրական ռեալ այդ հնարավորություն ունենանք, ուղղակի լինենք իրարեց սիրով, իմ կոչը դա է։ Իսկ լինելու են մարդիկ, որ պատասխանատվություն են կրելու այս ամենի համար, ինչ որ կատարվում է մեզ հետ։ Մենք ֆիզիկական պլանում այս աշխարհում արտարությունը վերականգնված չի էլ եղել, չի է գալու, որ լիարժեք արտարություն լինի, բայց հոգու պլանում, աստծո պլանում դա անխուսափելի է, այսինքն մենք եթե նայում ենք կարճ ժամկետով, թվում է թե ամեն մեկը չի պատասխան տալի իր արարքների համար, բայց վաղ թե ուշ պատասխան են տալու, միանշանակ տգա ժամանակը կտեսնեք։ Եվ 3 հոկտեմբերի 27-ն էր փաստորեն, 99 թվականից առ այսօր, այդ չարաբաստիկ օրը, այդ ահաբեկչությունը և զոհերը մինչև հիմա մենք հիշում ենք։ Դա այդ տեղից սկսվեց մեր Հայաստանի զարգացման գործընթացի հետընթացը, այսինքն զարգանում էր, բայց թշնամի պետությունները տեսնելով, որ մենք իրականում կարող ենք զարգանալ և տարածաշրջանում լուրջ դեր ունենալ, դա դրսի ծրագիր էր, որ իրականացվեց, այսինքն ամեն դեպքում թշնամի պետությունների ծրագիր էր, հիմա բացական դրսից էր այդ էներգիան գալիս։ Եվ ինչ եք խորհուրդ տալիս փաստորեն նման թակարդները, դուք ասում եք թակարդներ կան լարած բավականին մեր դեմ, այդ թակարդներին, այդ թշնամու ջրաղացին ջուր չլցնելու համար ինչ պետք է անենք։ Ջուր չլցնելու առաջի պայմանը մեր երկրի ներսում ներքին խաղաղությունը իրար հանդեպ, ներքին փոխմբռնումն է, ներքին սերն է, զիջողականությունն է, ոչ թե բաժանումը, այլ միավորումը, երբ որ մենք ներքուստ միավորված լինենք, ոչ մի թշնամի չի կարող մեզ, կարող փորձի հարձակվել, փորձի ինչ-որ բան անել, բայց այդ փորձը ձախողվելու և հետ է շպրտվելու, այսինքն մեր ներսի տրամադրվածությունը ժողովրդի, մարդկության, չգիտեմ, մեկս մյուսի հանդեպ,
որոշելու է մեր տարածքների, մեր երկրի ապագայի, մեր ճակատագրերի հետ կապված շատ հարցեր։ Պարոն Ապահանջ, միակալություն եմ հայտնում, ասեմ, որ շատ զանգեր ունենք, ցավոք այսօր արդեն էլ չենք կարողանա պատասխանել, գուցե կմնա հաջորդ հաղորդման ժամանակ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք մեր հաղորդումը, ասեմ, որ զանգերը շատ են, խոստանում ենք պարոն Ապահանյանի եւս մեկ անգամ հրավիրել մեր տաղավար։ Հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։